կորկանունակար կորեկվում էին փոփոխություններանում, ՀՀԿ ծառկյան դաշին խոյտա ու ՀՀԿ կուսակցությունները։ Այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը լայվով խնդրեց ժողովրդին հավաքվել ազգային ժողովում ու 15 րոպեում ժողովրդը կարողացավ պրոցեսը որոշակիորեն խափանել։ Արդյոք ընտրական հարցերի դեպքում ընդունման համար նույնը հնարավոր չէ ասես։ Նախ կոպիտ սխալ թույլ տվեց, երբ որ առաջին դեպքում ժողովրդի ուժերը մոբիլիզացրեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, պետք է այդ ռեսուրսը պահեր ընտրական օրենսգրքի դեպքում, երբ որ խնդիրներ առաջանային եւ այդ ժամանակ կիրառեր, բայց իմ համոզմամբ եւ ոչ միայն իմ, նա նույնը իհարկե տարբեր դրսևորմամբ կարող էր անել նաեւ ընտրական օրենսգիրքը անցկացնելու համար, տպավորություն կա, որ նա հետևողականություն չդրսևորեց ընտրական օրենսգիրքը անցկացնելու համար, եւ ոչ միայն նա, այլ նրա որոշ գործընկերներ, հա, մենք իհարկե չենք կարող 100%-ով պնդումներ անել, բայց առնվազն կարող ենք ենթադրել, որ վարչապետը շահագրգռված չէր, որպեսզի ընտրական օրենսգիրքը փոխվեր։ Ավելի քան 5 ամիս մարդիկ չարչարվել էին այդ նախագծի վրա, ես ինքս եմ ականատես եղել։ Այսպիսով նա առաջին հերթին հարվածեց իր քաղաքական թիմին, քանի որ հեղափոխություն էր տեղի ունեցել եւ նրա քաղաքական ուժը հաղթող քաղաքական ուժեր մեծացել էր այն մարդկանց թիվը, որոնք պետք է հավակնություններ ունենային նոր խորհրդարան անցնելու համար, մեծացել էին համակինեի թիվը, եւ պատկերացրեք, այդ համամասնական ցուցակում հնարավոր չէ լինի բոլորին տեղավորել։ Բացի այդ, դա նա իր թիմի ներսում այս միջամտությամբ, ասի միջամտությամբ փորձեց բացառել այդ կլանային կամ խմբավորումների ձևավորման հնարավորությունը։ Երկրորդ, նա գոնե այս նախնական փուլում ամուր դիրքեր ունենալու համար փորձեց նվազեցնել այն քաղաքական ուժերի դերակատարությունը, որոնք կարող են ընդդիմադիրի կարգավիճակ ունենալ։ Խոսքը նոր ստեղծված կուսակցությունների մասին է, եւ նաեւ այն կուսակցությունների, որոնք գործում էին նախկինում եւ նույնպես հավակնություններ ունեին։ Բայց չեք կարծում, որ նորաստեղծ կուսակցությունները առանձնապես շանսեր ուղղակի համամասնական ցուցակով կունենային այդպիսի շանսեր, ավելին, համամասնական ցուցակը ընտրակարգը կնպաստեր, որպեսզի նրանք ըստ պատշաճի ներկայանային հանրությանը, բայց այս ռեյտինգային ընտրակարգով նրանց շանսերը էականորեն նվազեցվեցին, եւ դրա հետ միասին նաեւ նրանց դերակատարությունը նախընտրական կամպանիայում շատ անորոշ է դառնում։ Ասում եք, դեմս նորաստեղծ ուսուցիչների փորձել է չեզոքացնել, այսպես ասած, իրենց սպառող ընդդիմությունը, բայց կա հանրապետական ուսուցիչություն, որը ամեն դեպքում մասնակցում է ընտրությունների եւ որը փաստորեն ըստ հանրապետական ուսուցիչության իրեն դիովին չի սպառել որպես քաղաքական ուժ։ ՀՀԿ-ն հայտարարել է, որ լինելու է ընդդիմություն, ընդդիմությունը ընդդիմություն լինելու հայտ է ներկայացրել նաև հուսավոր Հայաստան կուսակցությունը, որը նախկինում իջ դաշինքի անդամ կուսակցությունը եղել, եւ երեք մեզ մոտ նաև մենք դաշինքը հայտարարեց, որ ընդդիմություն է լինելու։ Նախ սկսենք հանրապետական կուսակցությունից, որը հավակնում է դառնալ ընդդիմություն։ Դա իմ կարծիքով քաղաքագիտական տեսանկյունից պարզապես անլուրջ է, որովհետեւ ընդդիմության հավակնություն ունեցող հանրապետական կուսակցության եւ իշխանության միջեւ դիսկուրս պարզապես չի կարող լինել։ Իշխանություն ընդդիմություն դիսկուրսը որպես կանոն լինում է ներկայի եւ ապագայի վերաբերյալ, բայց հիմա ընդդիմության հավակնություն ունեցող հանրապետական կուսակցության եւ իշխող իշխանության միջեւ դիսկուրսը միշտ վերաբերվելու է անցյալին։ Այսինքն հանրապետական կուսակցությունը քննադատելու է իշխանություններին որպես ընդդիմություն, հնարավոր է եւ օբյեկտիվ քննադատություն լինի, բայց այդ քննադատության հիմքի վրա դիսկուրս կառուցել հնարավոր չի լինելու, որովհետև անթադ չլու է պատասխանը, իսկ դուք ինչ եք անում, կամ ձեր իշխանության ժամանակ դուք ինչ եք անում։ Նախ առաջինը, եթե մենք հրճակելենք, հա, անցումային արդարադատություն, պետք է քաղաքական գնահատական հնչեցվեր հանրապետական կուսակցության նկատմամբ, եւ նույնիսկ ընդթոփացնենք նրան, որպես այդ կուսակցությունը կազմալուծվեր։ Բայց ընդհակառակը, հիմա Փաշինյանը նրանց այդ բանավեճ
հրարեց, նրանց քաղաքական գործոնի կարգավիճակ տվեց եւ ինձ թվում է դա առաջին հերթին բխում է հենց նրա շահերից։ Այսինքն որևէ այլ հարցի շուրջ, որը կարող էր վերաբերվել ընտրական կամպանիային, որևէ հարցի շուրջ քննարկում այլևս հնարավոր չի լինելու, որովհետեւ ամբողջ ընտրական կամպանիան կառուցվելու է ինչ որ քաղաքական ուժի դիվականացման հիմքի վրա, այսինքն բոլորը հիմա հայոյելու են հանրապետական կուսակցությանը եւ մնացալ բոլոր հարցերը, գաղափարները, ծրագրերը մտմղվելու են յետին պլան։ Սա սահուն վերահսկելի ընտրություններ կազմակերպելու ամենալավ տարբերակն էր, որն էլ Փաշինյանը կիրառեց։ Հասկանում եք, եթե մենք առաջ հանրապետական կուսակցությանը քննադատում էինք, գոյություն ունեցող շոշափելի տեսանելի քաղաքական ուժի են քննադատում, բայց հիմա քննադատում ենք պատրանքի, այսինքն պատրանքը դարձնում ենք քաղաքական գործոն ու հայեյումը։ Ինչ Նիկոլ Փաշինյանը դարձավ վարչապետ, ամենաակտիվ աշխատող կառույցները պետական ազգային համտեղության ծառայությունը ոստիկանությունն է, բայց ստացվում է այնպես, որ այսպես ասած բռնում բաց էին թողնում, այդ մեթոդով էին աշխատում։ Իսկ երեք արդեն Քոչարյանի գործով նոր զարգացումներ եղան։ Արդյոք սա նախընտրական հնարք էր։ Միգուցե, տեսեք, այստեղ կարող ենք ասել, որ ընդդիմադիր գործիչների հայտարարությունները չեն համապատասխանում այն հայտարարություններին, երբ իրենք դառնում են իշխանություն։ Հիմա քանի դեռ ընդդիմություն էին, աշխարհի բոլոր հանցագործությունները վերագրում էին, բայց հիմա ուր է հանրապետական կուսակցությունը, դեռևս կա, գործում է, ու փաստորեն ընդդիմադիր ժամանակ հնչած արտահայտությունների մի զգալի մասը, հա, ինչ-որ օդում հայտարարություններ էին, եւ հիմա նախկին ընդդիմությունը դարձել է իշխանություն եւ ոչ մի քայլ չի ձեռնարկում, այդպես չպետք է լինի։ Եթե իսկապես հանրապետական կուսակցությունը հակապետական գործունեություն է ծավալել, քաղաքական գնահատական հնչեցվեր, այլ ոչ թե թողնենք, հա, գործունեություն ծավալեն եւ անդադ ասենք Սաշկին բռնենք, բաց թողնենք, դա անդրջացնում է այս ամեն ինչը, Քոչարյանին բռնենք, բաց թողնենք, դա չի կարելի այդպես։ Ինչ է կարծում արտահերթ խորհրդանական ֆունկցիաների արդյունքում խորհրդարանը, որ ուժերին է բացվածություն։ Եվ արդյոք ունենան կորակապես ավելի լավ խորհրդարան։ Հանրության սպասելիքների տեսանկյունից այս խորհրդարանը չի արդարացնելու իրան, եւ ես հակված եմ կարծելու, որ այս մեկը նույնպես ժամանակավոր է լինելու, որովհետեւ հանրության քաղաքական ամբողջ որակը ներկայացված չի լինելու այնտեղ, եւ նորից խնդիրը կապված է հին ընտրակարգի հետ, որով եւ գնալու են ընտրությունների։ Կասկածից դուրս է, որ իշխող քաղաքական ուժը, որը դրաս ամբողջությամբ իշխող չի, քաղաքացիական պայմանագիրը ներկայացված է լինելու, ունենալու ճշող մեծամասնություն։ Խորհրդարան կանցնեն նաև, ինձ թվում է, Սասնաթրերը, Լուսավոր Հայաստան կուսակցությունը, Վարգավաճ Հայաստան կուսակցությունը, միգուցե հնարավոր է հանրապետական կուսակցությունը։ Ամեն դեպքում ես քաղաքական գործընթացները ու են տանում։ Երբ որ ես քննադատում եմ, չի նշանակում, որ լրիվ այսպես վատատեսական տրամադրություններով եմ լծված, ընդհակառակը բավական լավա տեսեմ եւ համոզված եմ, որ մենք լավ տեղ ենք գնում եւ հեղափոխության արդյունքները դեռևս մեծ արդյունքներ են տալու մեր հանրապետությանը։ Ես իշխող քաղաքական ուժի հետ լուրջ հակասություններ ունի հեղափոխությունից առաջ, բայց հեղափոխության ժամանակ իմ հակասությունները դրել եմ մի կողմ եւ միացա նրանց։ Հիմա արդեն կարծում եմ մեր պետությանը եւ պետականությունը սպառնացող վտանգները անցել են եւ ես նորից դիրքավորվել եմ այն տեղում, որտեղ ի սկզբանե կայ ինչ հեղափոխությունը, բայց քննադատությունը ինքնանպատակ չի եւ ընդհակառակը այս քննադատության միջոցով փորձում եմ օգնել իշխանություններին, բայց եթե մեր պետությունը նորից վտանգ սպառնա, ես որպես եւ հեղափոխության արժեքներին վտանգ սպառնա, ես նորից կմիանամ քաղաքացիական պայմանագրին եւ Նիկոլ Փաշինյանին, փորձելով օգնել նրանց, եւ լրիվ լավատեսական եմ տրամադրված, գնում ենք դեպի
լավագույն հանգրվանը, որի մասին մենք մի քանի ամիս առաջ պարզապես չենք կարող երազել։ Հիմա դուք սա ոչ։ Այստեղ Ռոբերտ Աբաջյանի ձեռնով։ Ուցի այս թեմայով կար մի բան, որը կուզեիք ասել, ավելացնել, չգիտեմ, ուցի ինչ-որ բան պարզաբանել, ինչ-որ բրկումը, որ առաջացավ, ինչ-որ ձեր շուրջ մեծ ապրող բարձրացրեց իր աչքում։ Ես ուղղակի պետք է նորից ասեմ, որ ինձ սխալ են հասկացել։ Եվ ասասների շուրջ կարելի է մտածել եւ փորձել իսկապես հասկանալ, որ ես այն մարդը չեմ, որից արժի է այսինքն բանակին կամ էլ զինվորներին պաշտպանել։ Իհարկե միտումնավոր կերպով նաեւ ձևախեղում են իմ խոսքերը, ասում են, թե ես Ռոբերտ Աբաջյանին ասել եմ հերոս չի, այնտեղ բանը շատ էին գրում, որ ես երբևէ նման բան չեմ ասել, իհարկե նա հերոս է եւ այսօր նրա ծնձանորն է, ես ցավում եմ, որ նա հիմա մեր հետ չի։